Այսօր ազատություն Ռադուկյանի Երևանյան գրասենյակում հյուրընկալել ենք Արմեն Շեկոյանին, մի շատ սիրելի ու հարազատ մարդու, թե գրական, թե լրագրողական շրջանակներում, նաև ընթերցող հասարակության կողմից թերևս, որտև Արմեն Շեկոյանը այն եզակի ու բացառիկ գրողներից է, որ հրատարակում է ամեն շաբաթ օր առավոտ օրաթերթում իր հայկական ժամանակը, մի վեպ, որ վերջ չունի և արդեն շուրջ 6 տարի Արմեն, այո, 6 տարի հրա։ Մի քիչ ավել։ Մի քիչ ավել։ Չի վերջանում հայկական ժամանակը։ Ինչ կարող ես ասել այդ առիթով։ Ինչու չի վերջանում հայկական ժամանակը եւ երբ է վերջանալու ի վերջո։ Ընդհանրապես հայկական ժամանակը վերջ չունի։ Չունի։ Ճիշտն ասած, ես միշտ մանավանդ ես վեպիցս հետո միշտ խուսափում եմ հարցազրույցներից, որովհետեւ մտածում եմ, եթե ասելիք ունենամ, այդ գրում եմ։ Վեպիս մեջ կգրեմ, էլի։ Քո հայկական ժամանակի մեջ բոլորը տեղ ունեն, մեզանից յուրաքանչյուրը։ Այնուամենայնիվ, մի քիչ էլ տարօրինակ է, որովհետև ժամանակը ինքնին վերացական հասկացողություն է, բայց դու կոնկրետ ուղղորդել ես հայկական ժամանակը։ Ինչպիսին է այն այսօր քո գնահատմամբ, գրողի քո իրականությունը, քո ժամանակը։ Հայկական ժամանակը ընդհանրապես խառն է, և լավ բաներ կան, և վատ բաներ կան, բայց գրողը ի տարբերություն լրագրողի, ես միշտ մամուլում եմ աշխատել, բայց լրագրող չեմ դարձել, ցավոք սրտի, գրողը ի տարբերություն լրագրողի մի քիչ պարտավոր է երկար մտածել, որովհետև լրագրողը հենց առաջին արձագանքի մասնագիտությունը, օրինակ ասենք Տաշիրում, ասենք Տաշիրի ղեկավարած կազմակերպած այդ միջոցառմանը, մրցանակաբաշխությունը մտածենք, արդեն լիքը արձագանքներ կան, ավելի շատ բացասական, լրագրողական։ Ես էլ այդ մրցանակաբաշխությունը նայում էի, իմ վրա էլ էր ազդում բացասական ինչ-ինչ առումներով, բայց ի տարբերություն լրագրողների ես չեմ կարող միանգամից գնահատական տալ, որովհետև գրողը ի տարբերություն լրագրողի պիտի միշտ մտածի, եթե ես այդ նվերը ընդունողը, նվերը ինձ տված լինեին, կհրաժարվի, թե չէ, մինչև դրա պատասխանը չունենաս, իրավունք չունես արձագանքի։ Դու ես իրապատասխանը կհրաժարվեիր։ Չեմ կարող ասել, հեշտ է բանավոր ասել կհրաժարվի, բայց որ տալիս են այդ դեպքում, մի անգամ պետք է հրաժարվես նորը ու պահանջես, որ հրաժարվեն, բայց այդ չի նշանակում, որ լրագրողները իրավունք չունեն իրենց կարծիքային, հենց լրագրությունը դրա համար է, որ հենց առաջին արձագանք են իրենց վերաբերմունքն արտահայտել։ Անոմնենիվ դու որպես հայկական ժամանակի հեղինակ, անավարտ այս վեպի հեղինակ, տարիներ շարունակ ձգվող, որի մեջ անգամ նախադասությունները կարող են մի ամբողջ էջ կազմեն, վերջակետը դրվի մեկ ամբողջ էջից հետո կամ երկրորդ էջին, անոմնենիվ այս ժամանակը ի՞նչ է գնալու, շատ ձգձգված չի, բոլորը անդադ կարիք ունեն փոփոխությունների, ինչ որ թեկուզ թարմ շնչի, թարմիվան, դու դա վերեցիր դեռ 90-ականների սկզբին քո մի քանի գրչինկերների հետ պոեզիան վերածելով անդիպոեզիայի, չէ, ժամանակ ինչ-որ արժեքներ փոխվեցին, ջարդվեցին, երկիրը փոխվել էր, քանդվել էր, նոր արժեհամակարգերի հետ գալիս, այն ժամանակ դու գրում էիր փոքր բանաստեղծություններ, փոքր բանաստեղծություններ, չկար բանաստեղծություններ, հիմա դու գրում ես շատ երկար, երկարաշունչ, ամբողջ էջ բռնող տողեր, արձակ, մի քիչ այդ մասին խոսեմ։ Ես մեծ սիրով կարող կխոսեմ այդ մասին, իմ պոեզիայի մասին, քան արձակի, որովհետև այդ պոետը արդեն չկա, անցյալում է։ Ինչու դու նրան թողեցիր ճանապարհի ժամանակի մի ոլորանում, ինչու, չէր սիրում այդ պոետին, Արմեն Շեկոյան պոետին չէր սիրում, նշենք, որ Արմեն Շեկոյանը այսպեսի հետաքրքիր ու շատ հետաքրքիր գործեր հեղինակ է, անտիպոեզիան, Երևան հյուրանոց, նաև անկապ երգեր եւ այլն, ինչ պատահեց, ես ասեմ, չնայած այս սովետական ժամանակների մեջ բավական, ասենք, հաջողակ բանաստեղծ եմ եղել, այսինքն Մոսկվայում գիրք եմ տպագրել, բավական երիտասարդ տարիքում, մանկական, ամեն տեսակի բաներ հրատարակել եմ, ամեն տեսակի մրցանակներ ստացել եմ, կոմսոմոլի և այլն պետական կարգի մրցանակներ, որոնք հիմա
չեմ ստանում, այն ջայլ տարիքում գրողների միության վարչության մեջ եմ եղել, ասենք 30 տարեկանից գրական թերթի խմբագրական կոլեգիայի կազմի մեջ եմ եղել, այսինքն այն բոլորը, որ այսօր չկամ, եղել եմ անցյալում, բանաստեղ ծեղածս ժամանակ, բայց ես ինձ չնայած ես լուրջ գումարներ եմ ստացել հոնարարներ այդ սովետական ժամանակներում ու ապահովված կլինեի, եթե այս ժամանակները շարունակ, բայց այնուամենայնիվ ես ինձ այս նոր ժամանակների գրող եմ համարում, թե բանաստեղության իմաստով, թե արձակի իմաստով։ Դասական այդ գրականությունը, ակադեմիական, ինչ եղավ, փլուզվեց։ Ճիշտ ասած, ես ասենք անկախության ժամանակ ավելի փոխվեցի, քան ուրիշները, այդպես եմ կարծում, բայց այդ չի նշանակում, որ ես ասենք այնպիսի բանա ստեղծեի, որ ցենզուրան ինձ խեղդում էր, լեզվի իմաստով եմ ես ավելի ազատ հիմա, թե բանաստեղծության մեջ, թե արձակի այն ժամանակ, այսինքն ավելի շուտ ինքներս մեր ցենզուրայի սահմանների մեջ էինք, ուրի թե, այսինքն գլավլիտի փոխարեն ինքներս մտածում էինք ինչ կարելի անել ու ինչ չի կարելի, եւ ես որ քանի որ օպոզիցիոն բանաստեղ չեմ եղել, դիսիդենտ չեմ եղել սովետական ժամանակներում, գաղափարի կան իմաստով կաշկանդված չեմ եղել, այսինքն ես սովետական միությունը առանձնապես չեմ մտել, այսինքն դժգոհ եմ եղել այնքան, ինչքան որ հիմա եմ վատ բաներից դժգոհ։ Վերջիվերջո խորհրդային տարիներն էլ ունեի բանաստեղծական ժողովածուներ, այդ բանաստեղծական ժողովածուներից հետո միանգամից անտիպոեզիան հրատարակեցի։ Դա չէ, հիմի լիքը մարդիկ կան, մանավանդ գրագետներ, գրականագետների շրջանում, որ այդ սովետական ժամանակներում իմ գրածն են գերադասում, քան հիմիկվա գրածը, այդ արդեն որպեսի բանավեճի չվերացենք, ասեմ, որ ես այն մարդկանցից եմ, որը սովետական ժամանակներում ապրելով գիտակցում էր, որ ասենք դա մի երկիր է, որը գրողին փող է տալիս, ազատություն է տալիս, ազատություն ոչ ենքան գաղափարական, կարող էր նստել տանը, ոչ մի տեղ չաշխատել, հոնարարով ապրել, չնայած ես հիմա էլ եմ հետանում, բայց հիմա ես բացառություն եմ, իսկ այն ժամանակ բան բոլորն էին այդպես, ու ես այնքան երախտամոռ չեմ, որ չզգայի, նույնիսկ այն ժամանակ եմ զգացել, որ ի տարբերություն աշխարհի մյուս երկրների ստեղ նույնիսկ բանաստեղծներին են փող տալիս։ Շատ լավ, այսօր Հայաստանը ի՞նչ երկիր է գրողի համար, ի՞նչ երկիր է գրողի համար, գրողը ինչպես է ապրում Հայաստանում, ինչպեսին է քո գրողի իրականությունը, դու հրատարակում ես, բայց իրականում ի՞նչն է գրողի համար, ի վերջո ի՞նչ պայմաններ կան, գրողը արժեք ունի իրականությունը ապրելու։ Գրականության պարադոքսը այն է, որ շատ դեպքերում վատ կյանքից ավելի լավ գրականություն է ստացվում, դա մի քիչ վատ բան եմ ասում, բայց այդպես է, հիմի ամենաանազատ կյանքում ապրելով, ասենք Մարկեսը ամենաազատ գրականությունը ստեղծեց, աբսուրդ է, բայց դա այդպես է, իսկ մեկը ազատ Ամերիկայում Միացյալ Նահանգներում կարող է ապրի, բայց այդ հզորության գործ չկրի, ուզում եմ ասեմ դա անհասկանալի բան է, հիմա ես որ ասենք իմ այս տարիքում առաջ շատ հետաքրքրություններ ունեի գրականության մեջ, հիմա ես մենակ նայում եմ, որ ասենք կեղծիկ չլինի, կեղծիկ ավելի շուտ, ոչ թե կեղծիկ, կեղծիկ միշտ է կլինի, կեղծություն չլինի, երաժիշները մի լավ բառ ունեն, որ ասում են ֆալշ, ես երաժիշ չեմ, կոնսերվատորիա չեմ ավարտել, բայց մեկը դուդուկա նվագում կամ ջութակ, ֆալշը ականջիս տպում է, այսինքն գրականության մեջ, այո, հիմա գրականության մեջ ես այդ ֆալշերից եմ փոխնում, ճիշտ է, ես այնքան երկար վեպ եմ հիմա գրում, որ շատ հնարավոր է մեջը ստեր լինեն, բայց կարող է սուտ լինի, բայց ֆալշ չլինի, կարող է դու 15 հատ օր գրես ֆալշ չլինի մեջը,
չեմ ասում, կարող է արժեքել չլինի գրական, բայց կարող է մեկը երեք էջանոց բան գրի, որից երկուսը կեսը ֆալշա։ Դու դա զգում ես։ Հիմա շատ ես զգում, ես առաջի տողից էլ չեմ շարունակում կարդալ, որտեվ առաջի ֆալշ չկա, Չարենցին մենք ասում ենք հեղափոխական իր բանաստեղծությունները չէինք ընդունում մի ժամանակ, բայց այսօր նայում ես, դրանք արվեստի մեջ են հեղափոխություն։ Օրինակ, որ ասում են նավավար էր Ալին, մի նավի վրա ստանում էր շաբաթը 3.5 լիրա, սրա մեջ ֆալշ չկա, ֆալշ չկա, բացարձակ կապ չունի մուժիկի, Միզու կոշիկի մասին գրածներում էլ։ Թումանյանը գրում է գյուղացի Համբոյի տունը կռի վեր ընկել, Համբոն ուզում էր 12 տարեկան Գիգորին տանի քաղաքգործի դար, կինը չէր համաձայն, դրա մեջ բացարձակ ֆալշ չկա, ոչ էլ ֆալշ կա այն տողերին, որ ջիրեր մարուն դուրեկան նորեր 9 տարեկան։ Այսինքն ուզում եմ ասել, այս տարիքում ես նոր հասկանում եմ, որ ֆալշը, այդ կեղծությունը գրականության թշնամին է, իսկ գրականության ու արվեստի ամենամեծ բարեկամը, ամենամեծ արժեքը պարզությունն է։ Մենք մեկ-մեկ ասում ենք, ասենք մեր ընդհանրապես արվեստաբանների, արվեստագետների, գրականագետների ամենամեծ թերությունը գիտես որնա, որ ամենապարզ բանը երբեմն բարդ են որակում, ասենք Կանդինսկին ասում են բարդ նկարիչ, Սարյանը բարդ նկարիչ, Մատիսից պարզ նկարիչ կա, դա մենակ 7 տարեկան երեխան կարա այդ պարզությամբ նկարի։ Ուզում եմ ասեմ, մենք մեզ ինչ որ ոչ միայն մենք ինքներս ենք մեզ խապում, այլև հանդիսատեսին ենք խապում, ընթերցողին ենք խապում, մենք չհասկանալով։ Ինչու են խապում անդադ։ Որտեվ չենք հասկանում, որ սա է պարզ։ Խոսքս այդ գրական ցիկի մասին, այդ ես զգում եմ, որ դու դժգոհություն ունես, որ գրականության մեջ շատ է կեղծիքը։ Չէ, գրականության մեջ այսօր ստեղծող գրականության մեջ ինչ է քեզ ասում։ Գրականության ու կյանքի մեջ ես տարբերություն չեմ տես, մարդու հետ խոսում ես, բերանը բացեց արդեն կեղծ է, կեղծ է, նույնն էլ գրողը, սովորական մարդը մեկը անկեղծ է խոսում, մեկը, այսինքն գրողները, ես ավելին կասեի, գրողները իրարից ավելի շատ են տարբերվում, քան նույնիսկ սովորական մարդիկ։ Մեկը գրողը դարձել իրաց գյուղից եկել է կամ քաղաքից, ոնց որ այս մեր երկի ճաստղերը ուզում է գրականությամբ անուն հանի, բանը մյուսի համար, մի ուրիշ գրող կա, որի համար գրականությունը ի տարբերություն երկհասացության, գրականությունը մի հատ տեղ է, որտեղ կարաս թաքնվես ու ընդհանրապես հայտնի չդառնաս, գրականությամբ փակես քեզ, այսինքն դու ներկայանաս քո գրականությամբ, ինչ պարտադիր է, որ փողոցում տենան, ասենք մանավանդ որ ես քաղաքում եմ ծնվել, մինչև մի քանի դպրոց եմ սովորել, շատերը չեն էլ մտքի ծերով անցնի, որ ես գրող եմ դարձել, ու պետք էլ չի, որովհետև որ իմանում են գրում ես, սկսում են ուրիշ տնով հետդ խոսել, մտածում են ճիշտ է, սովետական այդ գրողական կոմֆորտը անցել է, մարդ, բայց մարդիկ կան, որ հենց գրողին ուրիշ կերպ են նայում, ներքևից են նայում, ու դու քեզ անհարմար ես զգում, որ քո մանկության ընկերը քո արդեն տոնը փոխեց, որ ինչ որ հեռուստացույցով տեսնելուց հետո քեզ։ Այնուամենայնիվ դու գրում ես այդ թաքնվելու համար, ասենք քո իրականությունից, թե գրում ես, որ ավելի ներծծվես ու ինչ-որ տեղով տեղ հասկանաս ես իրականությունը, որն է պատճառը, ինչա դա, ներքին պահանջ է, դա ինչ-որ ցանկություն է, անընդմեջ, անընդմեջ։ Չէ, իմ համար ես գրելը արդեն սա, ես վեպը, որ գրում եմ, արդեն չեմ մտածում, ով կհավանի, ով չի հավանի, այս բաներ չեմ մտածում, որտեվ ես գրում եմ, որ իմ համար սա ապրելա, ապրելու պես բան է ես գրել, այսօր որ գալիս էի հարցազրույցի, գիշերը չեմ էլ քնել, մտածում էի ոնց ես իմ վեպը այսօրվա չգրած ոնց գնամ հարցազրույցի, այսինքն իմ կյանքը հետ էր, ոչ թե հարցազրույցը, բայց հասցրեցի, ամեն դեպքում չքնեցի, բայց հա հասցրեցի, իսկ ինչ վերաբերում է այս պոեզիային կամ անտիպոեզիային, չգիտեմ, բանը
Ես հոգնեցի, չէ հոգնեցի, նախ ես համարում եմ, որ 50-ից հետո բանաստեղծություն չեն գրում, մանավանդ հայերը, լուրջ չի էլի, որտեղ բանաստեղծությունը ավելի շատ երիտասարդական զգացում էր պարունակում, իմ ճանաչած, իմ իմացած հայերից, 50-ից հետո, ճիշտ է, 50 չեն էլ ասեմ մեծ մասը, բայց 50-ից հետո երևի մենակ Համոսայանն է բանաստեղծություն գրել, այն էլ գրել է, որովհետև 50-ից հետո նոր սկսել է իսկական բանաստեղծություն գրել Համոսայանը, ին Քարապների երգից սկսած. Դու մինչև 50-ը Արմեն Շեկոյան բանաստեղծին թողեցի։ Չէ, ես զգացի, որ շատերի նման ես որ շարունակեմ գրել, նույն բանն եմ գրել, դրանից ավել չեմ կարող գրել բանաստեղծություն, եթե ոմանք ափսոսում են, որ չեմ գրում, շատ շնորհակալ եմ, բայց ես գիտեմ, որ նույն վարիացիաները պետք է շարունակեի, ոնց որ ուրիշներն են անում, ինքը դառնար ֆալշ, այն ֆալշը հենց կրկնությունն է լավ ֆալշ։ Իսկ մեր այդ ասիր գրականությունը եւ կյանքը մեր շատ նման են իրար, բնականաբար, եւ երկուսի մեջ էլ շատ է կեղծիկ ֆալշը ասած։ Այ կյանքում մեր հասարակության մեջ է ամենաշատ ինչն է քեզ ցավեցնում, որ թողեցնում այդ բացի այդ կեղծիկ։ Հիմա ասեմ, ինձ նախ ասեմ, որ կյանքն է ստիպում, որ ես ուղղությամբ գնաս կամ սենց գրես կամ նենց, որտեվ ես ես վեպը, որ գրեցի մի հատորանոց, ինքնակենսագրական վեպ է պատկերացնում, Արամ Աբրահամյանի հետ պայմանավորվեցի, որ այդ մի հատորոքը տպենք ու վերջ, բայց այդ ինքնակենսագրության մեջ մի հատորը գրելուց հետո երկուսից էլ հասկացան, որ հենց ինքնակենսագրությունից չեմ սկսել, այսինքն մինչև մի ասել եմ 70 9 թիվ, 12 հատոր արդեն տպել եմ, 14 գրել եմ, առաջ մտածում ենք 10 կպրծնենք Գինեսի գրքի ռեկորդներ կներկայացնենք, բայց հիմի արդեն, որ 14 ենք հասել, էդ էլ անի մաստ արդեն։ Երբ մեր օրերին կհասնես, 2010-ը։ Ես թռնելով գալիս եմ մեր օրերը, դրա համար էլ ընդեղ չեմ մնում։ Չես մնում։ Հա, բայց որ դուք ասիք, ինչն ա քեզ սայրասնում, չէ, ասենք, ինձ սայրասնում է, որ մեր հասարակությունը, մեր լրագրողները գրողին ամեն տեղ տեսնում են, պատկերացնում են, բացի գրասեղանի մոտ, իշխանությունն են մտածում են, գրողն իշխանության հետ պիտի լինի, ընդդիմությունը մտածում է, ընդդիմության հետ պիտի լինի, ես շատ ամեն տեղ, բաց մեն միակ բանը, որ չեն ուրախանում, այն դեպքում, եթե գրողը գրում է, մտածում են տիանես են ինչի համար կոչվածը, ես իհարկե ես ասենք մանավանդ այս օրերին, ասենք ես կայունության կողմնակից եմ, քաղաքական իմաստով, ամեն իմաստով, բայց ես պարտավոր չեմ Սերժ Սարգսյանին օգնել կայունության հարցում, Սերժ Սարգսյանը խորհրդատուներ ունի, որոնք պիտի իրան բացատրեին, որ եթե ասենք Նիկոլ Փաշինյանին կամ Հասպանյանին կամ ասենք Սասուն Միքայելյան, եթե անազատության մեջ է սպահում, դա մեղմ ասած չի նպաստում երկրի կայունությանը, այսինքն ես պարտավոր չեմ դա ասել, դա պտի իրա խորհրդականները ասել, բայց քանի որ խորհրդականները են գլխից մեր մոտ հիմնականում անչափահասներ են, ուզում են իրան շեֆին ընես բաներ ասել, որ դուր գա, ու ամեն բնագավառում է տենց, ընդդիմության մեջ էլ է տենց, շեֆին ճիշտ բան ասողը թշնամի է դուզ գալի, թե իշխանության մեջ, թե ամենուր։ Դրա համար դարեր շարունակ քունիկներում խեղկատակներ են փոխել, ծաղրացուներ են պահել, բայց այդ ծաղրացուներին ծաղրացուների դերում, որոնք վարձատրվել են, այսօրվա խորհրդականներն են, ոչ թե արվեստագետները, ծաղրացուները պալատին կից են եղել, ոչ թե ինքնագլուխ ասել են ես ծաղրացուն դառնամ։ Բայց մտավորականների, հատկապես գրողների մասն ենք խոսում, գրողներից շատերն են, չէ, այնուամենայնիվ այս կամ այն կողմնորոշում ունեն, հիմնականում իշխանամետ են եւ հիմնականում պատրաստ են խորհրդական դառնալ եւ խորհուրդներ տալ, հիմնականում ինչու ազատ են, չէ՞, որ երկիրը փոխվել է։ Ասեմ, այդ տիպի լրագրողներ էլ կա, օրինակ այնօր մի հատ լրագրող զանգել է ինձ մի հարցի արդիվ,
Uzma կարծիք իմանա, էլի հացադուլի հետ կապված, ես իմ որպես մտավորական, ասում եմ, ինչ կարծիք եք, ես ասում եմ, իսկ ձեր կարծիքը, ես էլ քո կարծիքն եմ ուզում իմանամ, ասում եմ, այսօր ժողովրդին մտավորականի կարծիքն է հետարկում, այսինքն հասել ենք այնտեղ, որ լրագրողը իրան մտավորական չի համարում, ինչ որ նկարի չի խեղկատակ բանաստեղծի համարում են մտավորական, բայց բժշկին, ուսուցչին, դասախոսին, դատավորին, էլ ինչ ասեմ, լրագրողին մտավորական չեն համարում, ոնց կարելի է այսօր գրողին մտավորական համարել, լրագրողին չէ, բոլորս գիտենք, որ գրողները ապրուստի միջոց չունեն, սրանները ձեռին են նայում, իսկ լրագրողները փառք Աստծո արդեն մի խավ են, որոնք ինքնուրույն ապրում են, ինքնուրույն վաստակում են իրանց հացը առանց ժողովրդելու, ես շատ գիտեմ ոնց, ազատ խոսքի պայմաններում, այսինքն այս պայմաններում է լրագրողը, լրագրողին ավելի հետաքրքրում է գրողների համագումարը, քան իրանց լրագրողների, հասկանում ես, բայց դրա պատասխանը ո՞րն է, ինչի է այտենց, երևի նրա համար, որ արհեստականորեն գրողների միությունը, ասենք ավելի լավ շենք ունի, ավելի շատ վարձակալության սենյակներ ունի, քան ժուրնալիստների միությունը։ Բայց այնուամենայնիվ գրականությունը, հայ ժամանակակից գրականությունը, այսօր ինչ տեղ ունի, արժեք ունի, այդ դու օրինակ քո գրչինկերներից, գրողներից մեր, ում ես սիրով, հաճույքով կարդում, եւ առասարակ հասարակությունը որևէ ձևով արժևորում է այսօր ստեղծող գրականությունը Հայաստանում։ Ես ասեմ, քու հարցին այսօրվա գրականության վերաբերյալ ու այսօրվա գրողների մասին, ասեմ, ես թավոք սրտի անկախության ես վերջի շրջանում շատերը սկսեցին չգրել լավ գրողներից, որ ասենք քաղաքական գործիչներ դարձան, պատգամավոր դարձան, օրինակ ասենք Աղուան Վարդանյանը կամ Վազգեն Սարգսյանը, որ գրում էին, լավ էլ գրում են, սկսեցին չգրել, Վանո Սիրադեղյանն էլ դրանց թվում, Վանոն ինչքան էլ զարմանալի էր, ասենք ներքին գործերի նախարարի պաշտոնից հետո գրեց ու շատ լավ գրեց, ու ինձ թվում է այս վերջի 20 տարվա լավագույն գործը Վանոյի այդ ափսոսը երեխան պատմվածքն է, այդ ֆալշ, որ ասում եմ, այսօրվա գրականություն ասածն էլ է դրա մեջ մտնում, այսօր 600 գրողների միություն ջան անդամ կա, բայց մենք գիտենք, որ 2000 տարում այս ազգը ամենաշատը 50 գրող տված կլինի, չէ, եթե միայն հանճարներին չհաշվենք, միայն հանճարներին հաշվենք ավելի քիչ կլինի, այսինքն ոնց է լուրջացնենք, 50-ից չի անցնի այդ թիվը, եթե 50 ընդհանուր մեր ամբողջ պատմության մեջ 50 արժանավոր գրող ենք տվել, այդ 600-ի մասին խոսալը անհետ չի, ներառյալ նաև իմ մասին, իսկ գրողին գրականության մասին հարց տալը ինձ թվում է հենց սխալ է, որովհետև գրողին իր գրականության մասին պիտի հարցնես, գիտես, ամբողջ խնդիրը այն է, որ փաստորեն մեր երկրում վերջին 10 տարիներին շատ քիչ է լսում, ասենք ոչ միայն ընթերցողների ձայնը, այլ նաև գրականագետների, գրականնադատների, այդքան գրում ես, ինչ որ մեկը երբևէ անդրադարձել է վերջին տարիներին հայկական ժամանակին, վեպս կիսատ վեպը, բայց արդեն 20 հոդված գրել եմ, ես փառք Աստծո տենց չգնահատվածի բան չունեմ, էլի մի բանը լավ է, ինչ որ ինձ գնահատել են, այդքան պետք էլ չի եղել, հա, ուզում եմ ասեմ, կիսատ վեպա, բայց արդեն մի 20 հետո այնպիսի մարդիկ են այս վեպը կարդում, որ ես կյանքում 12 հատ վեպ չեմ կարդում, բայց եթե Արամ Աբրամյանը կարդում, Աննա Իսրայելյանը կարդում, նկարիչ Հակոբ Հակոբյանը կարդում, ասենք Սուրեն Հասմիկյանը կարդում, մեր տանը կարդում են, Գալոյան Արայիկը կարդում, Մանուկյան Արայիկը կարդում, Հակոբյան Տիկոն կարդում, հա, ամենակարևորը Հորակուրս կարդում, այսինքն շատերն էլ, մենակ դրանց համար արժեր, որ գրեի, այդքանի համար, արշալույսն էլ ձեզ նվեր, բայց ուզում եմ ասեմ, շատերն էլ կան, որ փողոցում են հանդիպում, զգում ես, որ կարդում են, ասում են, ձեր հոդվածը կարդում ենք, բան, այսինքն, ամենուր գրականություն այսօր տեղ ունի մեր կյանքում,
մեր հասարակության։ Դե իմ կյանքում ունի։ Չէ, իմ կյանքում ունի, բայց։ Ընդհանուր որ նայես։ Այսօր, որ գրողից պահանջում են ավելի մեծ բաներ, քան գրականություն ստեղծել, նա դա է աբսուրդը։ Դա աբսուրդն է, որովհետև եթե ասենք մենք Սպարուշ, Սևակի, Շիրազի եւ մյուսների ուսերին բարդում ենք ինչ որ ինչ-ինչ պարտականություններ մեծ, այդ նրանից էր, որ ասենք սովետական իշխանության ժամանակ քաղաքական գործիչներ չկան, ժողովրդի հետ մարդկանց ծերուզուն ճշմարտությունը լսելու, բայց այսօր անկախ են, քաղաքական գործիչներ կան, զբաղվում են մեր կյանքի հարցերով, զբաղվում են շատ հոգատար եւ այլն բոլոր կողմերից, այդքանից հետո էլ գալի ասում են գրողին, արի դու առաջնորդի, ամերդ գնացեք ձեր տեղամասումում ընտրել եք պատգամավոր, նրան ասեք թե հարցերը լուծի, գրողի չհարցրել, գրողը ինքը իր հարցերը չի կարում լուծի, ձեր հարցերը ոչ լուծի, գրողին հիշում են այն ժամանակ, որ ասենք ընտրել են, ինչպես միշտ անհաջող են ընտրել, գալիս են գրողի մոտ, ամեն գրողներն են այս ժողովրդին հասցրել այս վիճակում, որ դարասկզբից փոխանակ հեռու մնային քաղաքականությունից, տարել են պարտականությունը, են վերցրել այս ազգին փրկելու։ Ստացվեց գրողներին այս ազգը։ Ամեն այս ազգը փրկված է, փրկված է, այս ազգը փրկված է, այս այն գլխից փրկված է, այսքան որ չփրկեն, ավելի կփրկվի, ինքը իրանք գլխի ճարը կտեսնի։ Շնորհակալություն։